Schwester Gerd Arschöck. Karczkar, miaczkar, mamo, czoro martwartum. Porodziwet, pantpantum. Nun, hajt besela sumet, pantpantan arcz. Wior na baftaka chodutabet. Lusir, tu mord martalu pocharen mi stechsaral gordzof spawit. Hamkes hamagenila. Haman tare lav kelni. Ich kommt martalo jinko in chokt. Arschen knellet hokneje. Ich gang kit. Ein best worlses tap of tage. Ye vo fest tar nar arvest tage. Nach drama sin haytar are jan tari boror khazan nerin. Ես այսօր բարիս քանդակագործ եմ վերջ, մի ամիս հետո իմ ցուցահանդեսն եմ բացելու, համեցեք։ Հետո գնաց Գետի մոտ և ցեխից սկսեց արձանիկներ սարքել, մի օր բոլորը եկան տեսնելու արջի քանդակները։ Կամ դրանք չարաչած փրվել էին, կամ տծև ինչ-որ բաներ էին, որոնցից ոչ մեկ գլուխ չհանեց։ Արջը հասկացավ, որ իրանից քանդակագործ դուրս չի գա, և ամեն ինչը չարթու փրուրած և լցրեց գետը։ Հիմա էլ որոշեց լուսանկարիչ, ապարատը վերցրած լուսանկարում մեր բորորին, բայց ոչ մեկ չեր հավանում։ Բույ աչքերը փակ են դրուս եկել, այդի պոզերն էին, չէիր ավում, պխինես չգիտես, հետևից էր նկարում, աչը նորից կատաղեց, պատրեց նկարները, լուսանկարը չական ապարատը նվիրեց նապաստակին։ Արջը մտածեց, ձերքի շնար չունի արջը, նկարչի աչք չունի, բայց թավ ցայն ունի, հիմա էլ որոշեց հանել, երգիչ։ Մի երկոր գորգորալուց հետո նրան թվաց լավ երգում է, և անտառի գազաններին հավաքեց իր համերգին, աչքերը փակեց և սկսեց գրմռած, գրմռած, հետո վերջացրեց, բացեց աչքերը ու ծապահարությունների էր սպասում, բայց անտառային դավիճում քար լռություն էր։ Աչքը շրջվեց ու ինչքան ուժ ուներ կորած, չեմ ուզում լինել արվեստագետ։ Դրաձայնը գնաց հրեղրերին կպավ և հետ եկավ գետ, գետ, կերարջը ծապահարություն է ծեց։ Շրջվեց ու տեսեմ, որ բոլորը իրան էին ծապահարում ու բացականչում, բրավո, բրավո, արջը արժանգանքով է, հորինեց, բրավո։ Արջը ոգևորվեց ու ավելի բարձր գառաց ու անվերջ արձագանքներ հորինեց։ Այդ տորվանից բոլորը իրան ասում էին արվեստագետ Արջ։